Բարի երեկո, ես Հայկ Ալոյանն եմ, Հրապարակ TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել եմ Հայ-ԱՔՎ միավորման անդամ Մենուա Սողոմոնյանին։ Պարոն Սողոմոնյան, շնորհակալ եմ հրավերս ընդունել։ Շնորհակալ եմ, որ կանչել եք, Հայկա ջան։ Ավարտվեցին խորհրդարանական ընտրությունները, բայց ինչպես ավարտվեցին, դրա հետևանքները շարունակում ենք զգալ։ Այս իշխանությունը ամեն կերպ փորձում է խոչընդոտել ԲՀԿ-ին, մտնել ազգային ժողով, չեղարկել են երկու ընտրատեղամասի ՔՎՆ-երի արդյունքները, դրանք հավասարեցրել են 0-ի։ Ինչի է փորձում հասնել իշխանությունը։ Արդյունքները ընտրությունների չենք կարող համարել արժանահավատ, լեգիտիմ եւ հանրության ժողովրդի ազատ կամ արտահայտությանը համահունչ, որովհետեւ ամբողջ նախընտրական եւ մինչընտրական գործընթացը անցել է ահաբեկումների ընտրակաշարքի, ես կասեմ ինչի մասին է խոսքը, իհարկե ընտրակաշարքի անվան տակ, վախի մթնոլորտի, ուղղորդման, վարչական ռեսուրսի կիրառման ահաբեկման, այո, մեջ այդ պայմաններում է անցել ամբողջը եւ այդ պատճառով ընտրության իմաստը այն է, որ քաղաքացին կարողանա ազատորեն արտահայտել իր կամքը։ Այդ ամենը ազդել են, որպեսզի քաղաքացին չկարողանա ազատորեն արտահայտել իր կամքը։ Մասնավորապես հանրային հեռուստատեսությունը ծառայել է որպես կուսակցական լրատվամիջոց Նիկոլ Փաշինյանի խոսքը ամբողջությամբ տարածելով եւ այն խոսքը ինչ որ խոստումներ ինքը տալիս է եւ այն խոսքը ինչը որ վերաբերում է իր մրցակիցներին վատաբանելուն եւ այդ ահաբեկումները եւ օրինակ քննչական կոմիտեն հրապարակումներ է անում առերևույթ ընտրակաշարքի վերաբերյալ այդտեղ անթույլատրելիորեն նշելով կոնկրետ քաղաքական ուժերի անուններ, որը որ ընդհանուր առմամբ մարդկանց մոտ ստեղծում է թյուր կարծիք մարդկանց ուրեմն տվյալ քաղաքական ուժերի վերաբերյալ, այսինքն դառնում է քաղաքական գործիք իշխանությունների ձեռքին։ Այո, իհարկե, որովհետև ընդհանրապես եթե այդպիսի ինֆորմացիա այլ անգամ լինում է, իրենք իրավունք չունեն այդ ինֆորմացիան նախաքննության ընթացքում հայտարարելու, բայց հայտարարում է, այսինքն քննչական կոմիտեն տալիս է այդ անունները տալիս է եւ հանրային հեռուստատեսությունը հնչեցնում է եւ մարդկանց մոտ ստեղծվում է այսպիսի կարծիք, որ ընդդիմադիր ուժերը ընտրակաշարք են բանում։ Մինչդեռ չունենք որևիցե մի այդպիսի փաստ, այսինքն չենք լսել այդպիսի մի փաստ ապացույցներով, այո, փաստավորված։ Ես նկատի ունեմ հետեւյալը, որ մեծ ծավալի վարչական ռեսուրս է կիրառվել, ուղղորդում, ստիպել եւ այլն, եւ որևիցե մի գաղտնալսում այդպես էլ չեղավ, թե ինչպես օրինակ ասենք համայնքի ղեկավար ԿՊԱ-կան, վարչական ղեկավար գյուղապետ, այսինքն տարբեր տիպի պաշտոնյաներ, ինչպես որ ուղղորդել են, ինչպես որ մարդկանց ստիպել են, ուղղորդել են, դրա վերաբերյալ ոչ մի այդպիսի հաղորդագրություն չեղավ, այսինքն Այնինչ լրատվամիջոցները ունեն դրանց տեսագրությունները, այո, բարբերաբար ականատես ենք լինում ԿՊԱ-ական համայնքապետի դպրոցի տնօրենի կողմից որոշակի գործողություններ։ Իհարկե։ Եվ փաստորեն մենք տեսնում ենք, որ նաև ընտրովի արդարադատություն։ Այսինքն մի պարագայում, երբ որ հստակ կա հաղորդում կարելի է ասել լրատվամիջոցների միջոցով հանցագործության մասին ու դրան ընթացք չի տրվում, այսինքն գործ ունենք ընտրովի արդարադատության հետ, որ քննչական մարմինները, ոստիկանությունը պարզապես ծառայեցվել են մեկ խմբի, մեկ կուսակցության քաղաքացիական պայմանագրի շահերին։ Ինչ վերաբերում է ընտրակաշարքի դեպքերին, տեսեք հիմա խոսում են, բղավում են, որ ընդդիմությունը ընտրակաշարք Նաև ասում է, որ 550,000 քաղաքացի փաստարիցի ընտրակաշարքի դիմաց է ընտրել ընդդիմադիր խոշորագույն դաշինքներին կամ ուժերին։ Բայց ինչ է տեղի ունեցել իրականում հակառակն է տեղի ունեցել, իրականում իշխանությունն է ընտրակաշարք բաժանել ժողովրդին։ Ինչ իմաստով, այն իմաստով, որ 2026 թվականի բյուջեի մեջ նախատեսված չի եղել, որ պետք է լինի օրինակ կենսաթոշակների բարձրացում։ Եվ ապրիլ ամսվա սկզբին կամ մարտ ամսվա վերջին հանկարծ իմանում ենք, որ վարչապետը որոշում է կայացրել, որ պետք է կենսաթոշակները 10,000 դրամով միջին կենսաթոշակը բարձրացնի։ Սա ինչ է, եթե ոչ ընտրակաշարք, այսինքն եթե նախապես նախատեսված չի եղել, բյուջեում այդպիսի տող չի եղել, մեկ էլ հանկարծ ընտրություններից 2 ամիս առաջ արվում է եւ դրա արդյունքը մենք տեսնում ենք, գնում ենք օրինակ ասենք մարզերում կամ Երևան քաղաքում տարեց մարդկանց հետ շփվում ենք, նրանց մի մասը, չեմ ասում բնականաբար բոլորը, նրանց մի մասը ասում է, բա գիտեք, Փաշինյանը մեր թոշակները բարձրացրեց, մենք է գնալու ենք նրան ընտրենք։ Սա ինչ է, եթե ոչ ընտրակաշարք։ Պաշտոնապես քաղաքացիների գրպանից եկած բյուջեից փողերը հանում են եւ որպես ընտրակաշարք բաժանում են։ Որը բյուջեի պլանում չկար նախատեսված, Նույնը վերաբերում է բժշկական ապահովագրության այդ համակարգին, որ այդպես ներդրեցին, հապշտապ, այո։
Եվ սա ինչ է, եթե ոչ ընտրակաշարք, այսինքն այս ամեն ինչը չի թողնում, որպեսզի մարդիկ ազատ կամ արտահայտություն անեն։ Դրան գումարած այդ ահաբեկումները, որին որ այս ամբողջ ընթացքում ականատես ենք լինում։ Facebook-ի ստատուսի համար բերման են ենթարկել, ձերբակալել են քաղաքագետ Ալեն Ղևոնդյանը։ Այո, մեր քաղաքագիտության ամբիոնը ընդհանրապես տեսեք, քանի դասախոս են արդեն մեր քաղաքագիտության ամբիոնից մեկուսացրել։ Ինձ մեկուսացրել են, Ցոլակ Ակոպյանին մեկուսացրել են, Խաչիկ Գալստյանը, Աբրահամ Գասպարյանին մեկուսացրել են, Խաչիկ Գալստյանը տնային կալանքի մեջ է գտնվում, հիմա էլ Ալեն Ղևոնդյանը։ Սա խայտարակություն է։ Այսինքն համաձայն եք քաղաքագիտության ամբիոնների դասախոսների մեծ մասը փաստացիորեն։ Նու մեծ մասը չասեմ, բայց փաստորեն են մարդիկ, ովքեր որ խոսում են, այն մարդիկ, ովքեր որ խոսում են։ Հանրայինորեն խոսում են, նրանց մեծ մասին, այո, մեկուսացնում են եւ փաստացի քաղաքագիտություն, մասնագիտությունը երևի պետք չի։ Պետք չի, ավելի անշարժ մասնագիտություն է պետք մեր ուսանողներին, որ սովորեն, հանկարծ ասենք քաղաքականության մասին գիտելիքներ իրենք չունենան, իրական գիտելիքներ չունենան, դե գուցե այս երկրում մի մարդ կա, որ զբաղվում է քաղաքականությամբ եւ այդ մարդը ինքն է, միայն ինքն է ուզում, չէ՞ զբաղվել քաղաքականությամբ։ Ինքը ասում է, կառավարությունը ես եմ։ Կառավարությունը ինչու՞ չի կարող լինել կրթությունը ինքը։ Իհարկե։ Եկեղեցու առաջնորդը ինքը։ Այսպիսով մենք տեսնում ենք նաեւ այսպիսի ճնշումներ մարդկանց նկատմամբ ձերբակալվել են բազմաթիվ մարդիկ, շտաբների ղեկավարներ, համակարգողներ ընդդիմության շարքերից եւ ոչ ոք չի ձերբակալվել իշխանության շարքերից, ոչ մի ձերբակալում տեղի չի ունեցել։ Գործ ունենք իշխանության ուզուրպացիայի հետ, պարոն Սողոմոնյան։ Իհարկե, պետական իշխանությունը յուրացված է քաղաքական իշխանության կողմից, ակնհայտ է դա։ Ուժային մարմիններ, դատախազություն, դատավորների մի զգալի մաս, քննչական մարմիններ, այդ ամբողջը ծառայեցվում է մեկ քաղաքական ուժի շահեր։ Այնուամենայնիվ չեն կարողացել սահմանադրական մեծամասնությունն ապահովել իրենց այս բոլոր լծակները ու ճնշումները հաշվի առնելով եւ անդրադառնալով ԲՀԿ-ին։ Այս երկու ընտրատեղամասերի քվեները փաստացի որոշիչ եղան ԲՀԿ-ի ազգային ժողով անցնելու հետ կապված։ Հիմա օրենքով իրենք պարտավոր են վեակվիարկում ապահովել եւ ինչպես դա պատկերը կփոխի։ Այո, իրենք պարտավոր են դա անել, որովհետեւ այդ քաղաքացիները, որ այդ տեղամասում մասնակցել են ընտրությունների, մարդիկ գնացել են իրենց քվեն տվել են։ Մի մասը գուցե ուղղորդված, մի մասը ստիպողաբար, մի մասը ոչ ուղղորդված իրենց կամքով, համենայն դեպս մարդիկ գնացել են եւ իրենց վստահության քվեն տվել են։ Հիմա անվավեր ճանաչել այդ տեղամասերի 3 տեղամասի մասին է խոսքը։ 3 տեղամասի մասին է խոսքը։ Անվավեր ճանաչել այդ տեղամասերի արդյունքները եւ այդպես թողնել, գիտեք ինչ այս իշխանությունից ամեն բան էլ սпасելի է իհարկե, դա էլ է սпасելի, բայց դա հակաօրինական է։ Օրենքը պահանջում է, այո, որպեսզի որ տեղամասում, որ ընտրությունների արդյունքները հայտարարում են անվավեր, պետք է այնտեղ տեղի ունենա վերաքվեարկություն եւ մեկ շաբաթվա ընթացքում այդ որոշումը պետք է կայացվի եւ նշանակվի վերաքվեարկության օր առանց ընտրական քարոզարշավի։ Իսկ ռեալ համարում եք ընդհանուր ընտրության չեղարկում եւ նոր ընտրությունների անցկացում ամբողջ Հայաստանի տարածքում։ Տեսեք, այստեղ պետք է մի փոքր ավելի խորքային հասկանալ եւ մի փոքր ավելի, այսպես ներածվող տվյալների կարիք ունենք։ Ընդհանուր առմամբ այս իշխանությունները իրենց տերերին, դրսի տերերին հետաքրքիր են այն պարագայում, երբ որ իրենք ունեն սահմանադրական մեծամասնություն։ Այսինքն Փաշինյանը արդեն իսկ խնդիր ունի դրսի ինքը խոստումներ, այո, ինքը եկել է իշխանության, իր իշխանության գինը խոստումներ կատարելն է։ Տիգրանաշենի, Վերին Ոսկեպարի, Սոֆուլու Բարխուդարլուի, այսպես կոչված։ Իդեպ Ադրբեջանից ազդակները արդեն գալիս են քարոզչական միջոցներից։ Եվ կարևորագույնը թերևս, կարևորագույնը սահմանադրության փոփոխություն, որտեղ ենթադրաբար մեր ռացիոնալ ենթադրությունն է, իրենք էլ են դա խոստովանել, որ չի լինի հղում անկախության հռչակագրին, սա մեկ է, այսինքն պրեամբուլան սահմանադրության դուրս կգա, եւ երկրորդ Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու առանձնահատուկ կարգավիճակի վերաբերյալ հոդվածի փոփոխություն եւ նաեւ ենթադրաբար, դա մեր ենթադրությունն է եւ շատ հիմնավոր ենթադրություն է, սահմանադրության այն հոդվածը, որը որ վերաբերում է, որ հողի սեփականության իրավունք ունի միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին, այս սահմանափակումը հանելու մեծ ռիսկ ենք մենք տեսնում։ Ի թիվս այլ փոփոխությունների, որ իրենք ուզում են անել եւ սահմանադրությունը դնել։ Սահմանադրությունը ժողովրդի դատին հանձնելու համար իրենք պետք է ունենան այդ սահմանադրական մեծամասնությունը։ Իրենք շատ էին ուզում ունենալ իրենց
գրպանային եւս մեկ ուժ, որպեսզի անցնի, դա տեղի չունեցավ։ Սա իրենց համար շատ այդպես տրագիկ, այսինքն շատ ծանր վիճակում է։ Այո, ծանր վիճակում։ Թեև գործադիր իշխանություն կարողանում են ձևավորել միանձնյա ձևով, ինչը այս սահմանադրության վրա հիմնված խայտառակ քաղաքական համակարգի նաև արատն է, որ այդպիսի վիճակ ունենք, համենայն դեպս իրենք այսօր հայտնվել են ծանր վիճակում եւ կգնան ընդհանուր վերաքվեարկության, համապետական վերաքվեարկության, թե չեն գնա, ես այս պահին դրա հստակ կանխատեսումը չեմ կարող անել, դա կախված կլինի իրենց եւ իրենց տերերի միջև ունեցած կոմունիկացիայի արդյունքում։ Բայց այնուամենայնիվ ինչ է կարծում, այս ընտրություններից ՔՊ-ն եւ Նիկոլ Փաշինյանը շահած դուրս եկան, թե բավականին տրիվիալ իրավիճակում են հայտնվել։ Գիտեք, այսպիսի մի իրավիճակ է, տխուր ենք մենք, ովքեր որ ուզում էին, որ ի վերջո այս ընտրություններով հեռացնել այս իշխանությանը։ Իրենք այդպես ցույց տվեցին, որ ամեն ինչ լավ է, հաղթանակած են։ Բայց իրենց դեմքերի արտահայտությունը այնուամենայնիվ չեմ կարող չասել, որ բացարձակ հաղթանակած դեմքեր չէին։ Դե հա, իհարկե, սա ոնց որ ասած տաղավարում են գտնվում, մի քիչ տաղավարային այսպես զրույց եղավ, բայց ամենայն դեպս այո, իրենք ինչի համար որ հանդուրժում են իրենց, այդ նպատակին իրենք չեն հասել։ Ինչի համար որ ցանկանում են իրենց տերերը, որ իրենք պաշտոնավարին, այդ նպատակին չեն հասել։ Հետևաբար սա պետք է մենք հասկանանք, որ իրենք հաղթանակ չեն տարել, որովհետև իրենց խնդիրը այս ընտրությունների մեջ ունենալն էր սահմանադրական մեծամասնություն։ Հենց այդպես էլ շատ ուղիղ ասել էր ինքը, եթե հիշում եք, ասել էր, որ եթե ինքը չունենա սահմանադրական մեծամասնություն, սեպտեմբեր ամսին լինելու է աղետալի պատերազմ Հայաստանի համար աղետալի հետևանքներով։ Համ ասում է, որ պատերազմ է լինելու Հայաստանի համար աղետալի հետևանքներով, մի հատ էլ մայիսի 28-ին շքերթ է անում, ասելով դե տեսեք մենք ինչեր ենք այսպես Ալիևի համար համապատասխան հող նախապատրաստելով, այո։ Ըստ էության, չէ, այն քաղաքացիների վստահությունը շահելու համար, ովքեր որ կասկածներ ունեն, նրանց ցույց տալու համար, դե տեսեք, ես այդ պարտքը որ վերցրել եմ, արտաքին պարտքը որ վերցրել եմ, ծախսել եմ զենքի վրա, միայն ասֆալտ չէ որ անում եմ, այլ նաև զենք ձեռք բերելու վրա եմ ծախսում։ Պարոն Սողոմոնյան, այնուամենայնիվ այս 49.87%-ը, եթե չեմ սխալվում թվի մասով, բավականին ցուցիչ է։ Հիմա շանսը մեծացել է Նիկոլ Փաշինյանին հեռացնելու ընտրություններով չէ, բայց քաղաքական որոշակի զարգացումների պարագայում։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանին անվերապահորեն սատարող քաղաքացիների, այո, որոշակի զանգված կա, դա անխոս, դա չի կարելի շղթել։ Դա շատ բնական է, այո։ Դա բնական է եւ չի կարելի շղթել, այդ մարդիկ մեր մոլորյալ հայրենակիցներն են, որոնք Իշխանապողությունից հետո նույն իրենց հայցները նորից կփոխեն այդ զանգվածը բոլոր երկրներում, բոլոր ժողովուրդներում։ Բայց կրիտիկականը այդ զանգվածը չէ, կրիտիկականը այն զանգվածն է, որը որ ցանկացած իշխանության պարագայում ինքը աշխատում է իշխանության օգտին։ Ես չեմ ուզում ինչ-որ պիտակավորում տալ, ինչ-որ բառեր ասել այս հատվածին հանրության, բայց իրենք կան եւ իրենց ես տեսել եմ, իրենց ես ճանաչում եմ։ Օրինակ իմ մասով, ինչքան որ ես եղել եմ, հատկապես այո, մեր շրջապատում, այս ամբողջ ընթացքում նախընտրական քարոզչության ընթացքում, որ ես օրինակ եղել եմ Լոռիում եւ տեսել եմ այդ մարդկանց շոշափելի են իրենք կարող են գալ քո հետ համաձայնություն, քեզ հետ համաձայն լինել, կարող են անգամ հայհոյել գործող իշխանություններին, ցույց տալ, որ իրենք դավաճան են, չգիտեմ, ապիկար են եւ այլն, որպեսզի քո համակրանքը ենթադրենք ասենք շահեն, բայց հենց այդ օրը կգա եւ ասենք դու կտեսնես, որ իրենք մի այլ կարգի աշխատում են իշխանությունների համար։ Կրիտիկականը այս հատվածն է, որը որ փաստորեն այս հատվածի այսպիսի վիճակը սա է մեր ամենակարևոր խնդիրը, որ կրթական այնպիսի քաղաքականություն պետք է լինի, հետագայի համար եմ ես ասում, որ մարդիկ այսպեսին չլինեն, այսպես չմտածեն, իհարկե այլ թեմա եւ դրա համար պետք է ունենալ համապատասխան լծակներ։ Իսկ հույս ունեք, որ քաղաքական պայքարը կամ ընտրություններով այս քաղաքական process-ները չեն դադարում, այլ դրանք շարունակվելու են ու զարգացում են ապրելու, որովհետեւ հանրության մի մեծ հատված հուսալքված է, կոտրված է, որովհետեւ իրենք այլ ակնկալիքներ ունեին։ Այո, պետք է խնդրենք մեր հայրենակիցներին չհուսալքվել, չհուսահատվել, որովհետև պետք է մի բան հասկանանք, էլի հայ ժողովուրդի մի
հատվածը, հայրենասեր հատվածը, փաստորեն մի մեծ հատվածը, այո, կռիվ է տալիս մի հատ համակարգի դեմ, որ այդ համակարգի մասը միայն այսօրվա իշխանությունները չեն, այլև նրանց տերերն են տարբեր երկրներում։ Եվ այդ համակարգի դեմ է կռիվ տալիս։ Այդ համակարգը ուզում է, որպեսզի հայ ժողովուրդը լինի անդիմագիծ, որ Հայաստանի Հանրապետությունը լինի ուղղակի տարածք, ոչ թե պետություն, պատմություն չունենա, հիշողություն չունենա, ինքնություն չունենա։ Այ մենք այսպիսի կռվի մեջ ենք, իսկ այսպիսի կռիվը չի կարող միայն մի ընտրությամբ լինել ու դրանով հիասթափենք։ Նախ պետք է գիտակցենք, որ շատ մեծ առաջընթաց ենք մենք ունեցել։ Այս ընտրությունները քայլ առաջ էին հայ ժողովրդի այդ բանի տեսանկյունից, իր ինքնության համար պայքարի, իր պետության համար պայքարի տեսանկյունից։ Մենք ի վերջո ինչ ունենք։ Մենք նախորդ ընտրությունների համար զուտ 4 թվերն եմ ես ասում։ Չեմ ասում, այստեղ ուղղորդված լինելու հանգամանքը 4 թվերով ընդամենը ինչքանով է ավելացել իշխանության օգտին տված քաղաքացիների թիվը, մոտավորապես 40,000-ով է ավելացել։ Իսկ ընդդիմության օգտին տված ձայների թիվը ինչքանով է ավելացել, շատ է ավելացել։ 150,000-ով է ավելացել, այսպես ասած։ Սա արդեն ցուցիչ է, այո, շատ կարևոր ցուցիչ է եւ պետք է շարունակել, որովհետև եթե մենք չպայքարենք, բայց ով պետք է պայքարի մեզ համար, ոչ մի միջազգային ուժային կենտրոն չպետք է պայքարել, մենք պետք է պայքարենք, հետևաբար պետք չի հուսալքվել, այո, պետք է քննադատել, պետք է պահանջներ ունենալ, այո, պետք է պահանջներ ունենալ ընդդիմությունից, բայց չհարվածելու միջոցով։ Այսօր ամենահեշտ բանը այդպես հարվածելն է, անմիջապես հետո էմոցիոնալ այսպես ֆոնին ազդեցությունների տակ։ Այո, սա մի արեք մանդատները մի վերցրեք, մի գնացեք խորհրդարան։ Կարևորագույն հանգամանքը, որ այսօր ընդդիմությունը կոնսուլտացիաներ իրար հետ իրականացնեն, ինչ որ ֆորմուլայի շուրջ կարողանան համախումբ հանդես գալ, այո, նրանք ունեն շատ կարևոր հաղթաթուղթ իրենց ձեռքին, որ այս իշխանություններին կաշկանդված են պահելու եւ պարլամենտում չեն թողնելու, որպեսզի իրենք նշանակեն գլխավոր դատախազ, բարձրագույն դատական խորհրդի անդամներ, անկախ պետական մարմինների ղեկավարներ, սահմանադրական օրենքներ անցկացնել եւ այլն եւ այլն։ Բայց այդ մանդատներ վերցնելն էլ բնականաբար ինքնանպատակ չպետք է լինի, աշխատավարձ ստանալու համար չպետք է լինի։ Այդ մանդատներ վերցնելը իմաստ կունենա միայն այն պարագայում, երբ որ առանձնահատուկ աշխատող օրակարգով իրենք պարլամենտում հանդես գան եւ զուգահեռ պարլամենտից դուրս համախումբ ընդդիմությունը իրականացնի շատ արդյունավետ քարոզչություն, հանրության խնդիրները անընդհատ այսպես ականջալուր լինի հանրության ձայնին, շատ ակտիվ նաև գործի դրսում, այսինքն խորհրդարանը եւ արտախորհրդարանը իրար հետ համահունչ աշխատեն։ Այսինքն կարելի է գնալ մանդատը վերցնել, բայց փողոցային պայքարը կամ հանրային պայքարի այդ ռեսուրսը չվատնել ու շարունակել նաև աշխատել հանրության։ Մանդատի վերցնելը միայն, այո, մանդատի վերցնելը միայն այդ դեպքում բան ունի, իմաստ ունի։ Իսկ եթե օրինակ ասենք մանդատները մի վերցրեք, մանդատները չվերցրեք, մի վերցրեք ու գնացեք տներ, ռիսկը շատ է։ Դա էլ այո, ռիսկը շատ է, որովհետև այստեղ շատ կարևոր է, էլի, որպեսզի մի հատ հասկանանք այս հանգամանքը։ Չլինելով սահմանադրագետ, չլինելով իրավագետ, այդուհանդերձ հետեւյալ միտքը ես կարող եմ ասել, որ եթե չվերցնեն մանդատները, ինչ որ իրավական կազուս կարող է առաջանալ։ Սահմանադրությունը պահանջում է։ Այո, հաշվի առնելով, որ որոշակի միջազգային խաղացողները սատարում են Նիկոլ Փաշինյանին, կարող են հանգիստ։ Եվ նրա ձեռքերը, հա, որովհետև սահմանադրությունը պահանջում է այդուհանդերձ, որ ազգային ժողովը պետք է ունենա առնվազն 101 падգամավոր։ Բայց մենք նաև ականատես ենք եղել, թե քանի անգամ է Նիկոլ Փաշինյանը հակասահմանադրական գործողություններ իրականացնում, փաստում են սահմանադրագետները, իրավաբանները։ Դե իհարկե, հիմա դրան եմ գալիս։ Տեսեք, ասում են, որ եթե ընդդիմությունը չվերցնի մանդատները, ոնց որ կարծես թե իրավական կազուս է տեղի ունենում, որովհետև ընտրական օրենսգիրքը ասում է, որ падգամավոր դառնում են միայն այն անձինք, որոնք ներկայացնում են շեմը հաղթահարած քաղաքական ուժերին։ Բայց միևնույն ժամանակ ունենք սահմանադրություն, որը վերադաս է ընտրական օրենսգրքի նկատմամբ, այսինքն սահմանադրության պահանջն է անցնում, երբ որ այս երկուսի միջև հակասություն է։ Այսինքն բան կարող է իր ցանկացած ուժերին բերել խորհրդարան։ Այսինքն կարող են գնալ սահմանադրական դատարան դիմել, սահմանադրական դատարանն էլ ընտրական օրենսգրքի այդ հոդվածը համապատասխան ճանաչի
սահմանադրությանը հակասող կամ ճանաչի ուժը կորցրած մի խոսքով, ճանաչի ուժը կորցրած եւ դրա զորու, ասենք, բերեն շեմ չհաղթահարած ուժերին բերեն ազգային ժողովն եւ ունենան իրենց սահմանադրական մեծամասնություն։ Հետևաբար ոսկե միջինը գտնում եք, որ ընդդիմությունը վերցնի մանդատները եւ շարունակի գեներացնել փողոցային պայքարը։ Եթե ապաների ալգորիթմ է սա։ Եթե ընդդիմությունը նախ իր շարքերը այսպես ստուգում է, պինդ մարդիկ, եթե տեսնում ենք, որ պինդ մարդիկ են, առնետավազք չի լինելու, այդ ամեն ինչը անելով հանդերձ, նաև մի ընդհանուր կոնսուլտացիոն ինչ-որ ֆորմատ է ստեղծվում, իրար հետ խորհրդակցում են, արտախորհրդարանական ուժերի հետ խորհրդակցում են եւ այո, ինչ-որ մի հանրային հաղորդակցություն է իրականացնում, պայքար է իրականացնում, որի մի հարթակը ազգային ժողովի ներսն է, մեկ այլ հարթակը կազմակերպված ձևով հանրային միջավայրն է, այդ պարագայում բնականաբար, այո, թեժ պահելով, բերելով այնպիսի մի իրավիճակի, որ հնարավոր է, որ որոշ ժամանակ հետո ստեղծվի իրավիճակ, որ տեղի ունենա, չգիտեմ, impeachment, տեղի ունենա հրաժարականի պահանջով այդպես հանրային զարթոնք եւ այլն։ Այսինքն պայքարը շարունակվում է։ Դե բնականաբար, իհարկե։ Այլընտրանքը որն է, այլընտրանք չկա։ Պարոն Սողոմոնյան, շնորհակալություն զրույցի համար։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, իմ զրուցակիցն էր Հայ ԱԿՎ միավորման անդամ Մենուա Սողոմոնյանը, կհանդիպենք։